հայկական գրական ակումբը եւ այսօրվա մեր հերոսը Հոմո Սահյանն է, ում համար լրությունը դա իր ձևն էր, իսկ բանաստեղծությունը լրության մի ձև էր։ Այսօր խոսելու ենք նրա մասին։ Շատ ուրախ ենք, որ ստեղ եք, իրականում դուք ձեր քայլով ցույց եք տալիս, որ սիրում եք գրականությունը, հիշում եք գրականության մասին եւ ձեր այս քայլով դուք ուղղակի շարունակում եք մեր գրականությունը, քանի որ մեր գրականությունն է, որ մեզ հայ է սարքում, ու մեր արվեստը մշակույթն է, մեր հայ գրականություն սիրողներն ու գրողները։ Պատմեմ Հոմո Սահյանի մասին այն, որ ինքը շատասիրե բնությունը, շատասիրե քարը, քամին, իր համար ուղղակի դա երևույթներ չէին բնական, իր համար այդ ուղղակի խոսող էակներ էին, խոսող բաներ էին, մեր ներդաշնակություն ու լիարժեք էր իրան համարում։ Հիմա շատ ուրախ կլինենք լսելու ձեր բանաստեղծությունները, ինչ եք դուք պատրաստել ու ինչ նախասիրություն ունեք Հոմո Սահյանի բանաստեղծություններից։ Չէ, ժամանակն է կարծես, ինձ բաց թողեք ես գնամ, թող ամեն ինչ մնա ձեզ, ինձ բաց թողեք ես գնամ, քանի շնչում եմ մի քիչ և մնում եմ դեռ մի քիչ, իմ երեսի ջրով ես, ինձ բաց թողեք ես գնամ, դեռ մոր ծիծը բերանում, իմաստուն է երեխան, էլով կա որ խրատես, ինձ բաց թողեք ես գնամ, ինչ է աչքով չտեսա, ձեր աչքերով կտեսնեմ, ինչ ասել եմ մնա տես, ինձ բաց թողեք ես գնամ, թմրել են սիրտ ու գլուխ, ոչ ծիծաղն է մի ծիծաղ, ոչ էլ ցավն եմ ցավի պես, ինձ բաց թողեք ես գնամ, կայմ ու կողերը ջարդված անառագաստ ու անղեկ և անդրոշ նավի պես ինձ բաց թողեք ես գնամ, իմ առնելիքը առ և տալիքը տվեք և բախտից գոհ եմ այնպես, ինձ բաց թողեք ես գնամ։ Կածանն ինձ տաներ անտառը, կածանն ինձ տաներ անտառը ցախի, անտառն իմ գլխին ուլունքներ թափեր, սուլոցի փոխվեր սարսուռնի վախի և ոչ մի շշուկ ոտքս չկապեր, կացինս թողած կաղնու փչակում, պարանը ժայռի փեշերին թողած, շապիկիս թև քմասրենու ճանկում, փեշ քմոշենու փշերին թողած, թրջեի թրջված հավքի ետևից և չբռնեի մինչև իրիկուն, հարցնեի հողից ջրից աստղերից, գտնեի կածան ու դառնայի տուն, հայրս ինձանից բան չհարցներ, չնայեր ոչ մի խնդիր քուլացի, ինձ պարան կացին ու ցավ դարձներ և մայրս կանչեր իրիկնահացի, քթիցս կարծես ծուխ է բարձրանում, ինչու է կածանն այսքան քաղցրանում։ Ձեր լրությունը զնգում զրնգում է ձորովում եք, ձեր լրության համերգում ինձ բացակայ չդնեք, համբերություն եմ ասում, ակնարկներս կրկնեք, համբերության հանդեսում ինձ բացակայ չդնեք, ձեր շուրջը ամպ է կայծակ, քնով չանցնեք, չքնեք, քնեցիք էլ արթնացեք, ինձ բացակայ չդնեք, թվում է թե կամենաք մի օր երկին կթռնեք, ձեր թռիչքի ժամանակ ինձ բացակայ չդնեք, ձեր պնդության պաշարով դուք աշխարհներ կսնեք, իմ մեղմության պատճառով ինձ բացակայ չդնեք, ես եմ քարե պատարակ ձեզնից սերված ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ ինձ բացակայ չդնեք, ոչ խոստումներ, ոչ երդում, չսպասեք ու չքննեք, անվերջ անշարժ ձեր երդում ինձ բացակայ չդնեք։ Ինչ կատարվեց երկնքում։ Ինչ կատարվեց երկնքում, քան դու քարափ է, ամպերը փում են գալիս, տեղատարափ է, կապույտ մրրիկ է պայթել, կապույտ մշուշ է, ուռուն ուզում է փախչել, բայց արդեն ուշ է, ուռին ճչում է կարծես, հասեք, աղետ է, առուն ուշքի է եկել և արդեն գետ է, որոտում է ձորնիվար, հոսում է ինքը նորին մեծություն, փլված երկինքը, ծարս է լինում և խառնում ամպն ու ալիքը և ծովերն է տանում այս արհավիրքը։ Ում որ նայում եմ քարե բարձունք է, քարե արցունք է, քարե ժպիտ, քարե սարսուռ է ու քարե սոնք է, քարե ծաղկունքի քնքշանք վիրտ, քարեի վրա քարե վագրեր են, ով որ պիտի պատռեն իրար, քարե երգեր են ու քարե վանքեր են, քարե հավքեր են քիվերն ի վեր, քարե մրիկ է ու քարե բուք է, քարե բողոք է ու քարե բերդ, քարե շեփոր է ու քարե թմբուկ է, քարե թափոր է, քարերի երթ, քարե ընկուզում է, քարե տանջանք է, քարե ավար է և առևանգում, քարե զարմանք է ու զարհուրանք է, քարե թռիչք է, քարե անկում, քարե ամպրոպ է ու ծիածան է, քարե լծակ է ու քարե մաճ, քարե մակաղաթ է, քարե մաճան է, քարե խորհուրդ է ու քարե խաչ, մեր բաժին Աստված քո սիրտն էլ է քար, ու որ պիտի որ մեզ քարեր տվիր նվեր, բայց քո կյանքը կարճ է, մերը երկար ու երկարում է քարերն ի վեր։ Հորովելը։ Իմ մանկությունը վաղուց կորել է, վաղուց դարձել է հեքիաթ ու հուշ, բայց երբ հնչում է ձեր հորովելը, կրկին մանուկ եմ դառնում քնքուշ։ Արտաքին երգերն ինձ միշտ թողել են, հրճվանք են տվել ինձ թևավոր, բայց նվիրական ձեր հորովելը բոլոր երգերից ջինջ է և խոր։ Ես ամենքի չափ կյանքը գողել եմ ու հաշտ եմ ապրել իմ բախտի հետ, ախ հայրենաշունչ ջեր հորովելը,
կյանքի չափ քաղցր է եւ սիրավետ։ Ձեր փառքի համար բույդ չմեռնելը, իմաստուն հայրեր հայոց երկրի, ձեր հորովելը, թող երկարի։ Դու ինձ թողել էիր մենակ, նորից գնում էիր հեռու, հաշտվել էի քո մեղքի հետ, բայց ուժ չկար քեզ ներելու։ Քո հայացքից նայում էր ինձ մի անհանգիստ հանդարտություն, եւ զանգն արդեն մի մեղավոր հաշտությամբ էր մեզ անջատում։ Եվ ժպիտ կար քո աչքերում, եւ տագնապ կար քո ուղևորի, եւ դողում էր քո շուրթերին թաքուն մի ահ մեղավորի։ Դու ինձ թողել էիր մենակ, նորից գնում էիր հեռու, գնում էիր մեր դաշինքի խոսող հավատը բերելու։ Ես չիմացա, թե ինչու, դու չիմացար, թե ինչպես պատահեցին, մեկ-մեկով մեր երազներն առանց մեզ պատահեցին, մեկ-մեկով կանչեցին ինձ ու քեզ, ես չիմացա, թե ինչպես, դու չիմացար, թե ինչու, դու չիմացար, թե ինչպես, ես չիմացա, թե ինչու, բուրմունք փռեց ծաղկի պես դաշնությունը մեր հոգու, ես էությամբ դարձա, դու էությամբ դարձար, ես չիմացա, թե ինչպես, դու չիմացար, թե ինչու, խառնվեցին երկու, ես ու դարձան մեկ, ես ու դու չիմացար, թե ինչպես, ես չիմացա, թե ինչու, բայց չներեց բախտը մեզ, ես դարձա ես, դու էլ դու չիմացար, թե ինչու, ես չիմացա, թե ինչպես, ու բախվեցինք մեկ-մեկու ու հեռացանք մշտապես, եւ չիմացանք, թե ինչու, եւ չիմացանք, թե ինչպես։ Կուզես պայթիր, կուզես ճչա, քեզ մարդու տեղ տնող չկա, զգուշ գլխիդ փորձանք չկա, սիրտ անցել է սրտի դարը, էլ չեն երդվում քո արևով, չեն պականում քո բարևով, էլ չես վառվում քո վառվելով, սիրտ անցել է քո հազարը, ինչքան տխրես, ինչքան ճպտաս, ինչքան խփես ու թպրտաս, միևնույնն է տանուն կտաս, էլ չի բերում սիրտը քո զարը, միքն է հիմա սերն աշխարհի, աշխարհակալ տերն աշխարհի, բերնակիրն ու բերն աշխարհի եւ աշխարհի ճանապարհը։ Մարկը բահել է եւ արդար քրտինքով իր տունը բահել է իմ պապը վարել է իմ պապը ցանել է իսկ հնձի ժամանակ ձերքի մեջ մանգաղի դաստակը ցավել է Արքո թևերին տար ինձ ժամանակ, ես ետ մնալուց շատ եմ վախենում, հուշերից որքան հեռու եմ կենում, մեկ է, կապում եմ թևերս նրանք, ակնթարթի մեջ դու կուլ ես տալիս, այնպիսի մի նոր հավիտենություն, որ խոսքս հազիվ հասած բերանից դառնում է արդեն խորին հնություն, դուրս հանիր ինձ այս մթին կիրճերից, որ քեզ հասկանամ և ինձ ճանաչեմ, փրկիր ինձ այս խուլ աղ ու ճիչերից, տուր ինձ քո ոգին, որ ես շառաչեմ, տուր ինձ քո ոգին, որ ես շառաչեմ, որ ես դադարեմ հանդարտ հոսելուց, իզնից խոսելուց, քեզնից չամաչեմ, իզնից չամաչեմ, քեզնից խոսելուց, տուր ինձ քո ոգին, քո միտքը ներհուն, առ ինձ հանճարեղ քո տարերքի մեջ, որ չմոլորվեմ քո ոլորտներում և իմ հոգու բարդ տիեզերքի մեջ, պարզեցրու, զտիր խոհերն իմ խառնակ, արքո թևերի, տար ինձ ժամանակ։ Համոսայան, ինչ արած մարդ եմ։ Ինչ ճանաչելը մի քիչ դժվար է, հասկացեք էլի, ես մի քիչ բարդ եմ, քարի պես պինդ եմ, հողի պես բխրում, ինչպես չլինի, դեռ մի քիչ մարդ եմ։ Ես իմ իշխանն եմ, իմ գլխի տերը, եւ ինձ թվում է մեծ ու անպարտ եմ, բայց ինչ-որ չափով եւ ինչ-որ միտեղ դեռ թիապարտ եմ։ Մերթ ոտից գլուխ զարդեր եմ հագնում, մերթ այնպես անշուք, պարզ ու անզարդ եմ, մերթ քար ու քարակ, մերթ վայրի խոպան, մերթ կանաչ անտառ ու ցանազարդ եմ։ Հավիտենության լուծորդն եմ անդում, բայց ու կարճատև մի ակնթարթ եմ։ Փոթորիկներ են եռում հատակից, թեև երեսից այսպես հանդարտ եմ։ Կյանքս ավարտելու վրա եմ արդեն, բայց ինքս ավաղ դեռ անվարդ եմ։ Ինչ ճանաչելը մի քիչ դժվար է, հասկացեք էլի, ինչ արած մարդ եմ։ Աշնանամուտի ջրերը բարակ, նորից մասուր են բերում սարերից, սպիտակ ու պաղ փուռների մեջ, արկալներ ջուր են բերում սարերից, առաջին սերս քրքրվեց մնաց, մասնիների փշերի վրա, և մասուրի հետ ջրերը առաջին սիրով մասուր են բերում սարերից։ Ծովն էր գիշերն էր ես էի ու դու, ծովն էր գիշերն էր ես էի ու դու, չորս հոգով ենք էլ ոչ ոք չկար, թե իմանար մեզ ինչից է զրկում, առավոտն ինքն էլ երևի չգար, մենք մեզ իրար մեջ որոնում ենք, դաշնությունն ենք հյուսում մեր հոգու, աստղերից կախված օրորվում ենք, ծովն էր գիշերն էր ես էի ու դու։ Այնպես ես գալիս, այնպես գնում, ով դու արարող և ավերիչ, որ դժվար է մարդ գլխի ընկնում, բերածդ ինչ է, տարածդ ինչ, գալիս ես որպես իրարանցում և անց ես կենում որպես երազ, կյանք իմ,
դու ձրի ներկայացում, բայց ինչքան թանկ ես նստում վրաս։ Հայաստան ասելիս այտերս այրվում են, Հայաստան ասելիս ծնկներս ծալվում են, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս շրթունքս ճաքում է, Հայաստան ասելիս հասակս ծաղկում է, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս աչքերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու է այդպես,